Baba iyi kalma geri baba arasında. İnşası şiadır. Çok kopay mı kopay. Gönüme gişe rakat. Hangi sana dur. Destek kovun içe takı gorda bir meçer. Ağzına kadar kafi geliyor bana. Ya devam edeyim. Sanki şey daha var. Taşlama birine. Ara hiç daha fota gali sonuç taşlamayız. Ne poker kampı. Evet attık. Dile de hocam. Dile de sıkıntı açtın. Tanışan, tanışan hamar. Zibil tapoğit tantoru biterler. Tarıkken. Lot ka hamar mek. Lot ka hamar ek us. Ha sabo mu gaz dur baktır. Gaz hastes le zavo. Etkan muskul eskisi ara bağım hamar ya. Hele gaz dur. Ապե սպիտակ ռուլիտ անում լոտկից, իսկ լիկանում ասում. Ահա. Արի. Արի. Isınmaz seni Vartan. Direksiyonu denel ısınmaz. Şat lavna. Basın tohum, basın tohum bir burası. Daha da gerçekten et papla oku apı nasıl bir kohanın spinning garı. Silikon arı. Ek ek spam et seni hamar. Hangi sovurek spinning obernel. Hangi tanıt hamak nur priman kekin. Kala bakmayı da değil, nasıl yapayım kırmızı. Karışık et, kıstık karışmaya burnum için çek aslanı biraz. Kavur tuvmanı bugün biri. Gizli ses kavur tiyete naimik öz videoları. Yavay vartan atır. Ha
Այ շատ մի բան ուտուր կարա բացի ավսետը Ես քերեսան դոստն եմ։ Մի թելիս մի քաշ, թելիս։ Հիստանգիստ։ Սա նորմալ է։ Շատ բանն է։ Այս ինչ անում արա վրա վրա Նայ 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 Ահ քու արա Ահ շատ մեծ չի շատ փոքր չի Արա այս հովոյի բանի տակը մտնում Ահ փոքեց Արա դես այս մի փոք արես փոքվախ Շատ մի հանի ուզիք են գջարդ ես Հետը հետը տար հետը տար գջարդ ես սպինինգը Սիկցոնը թուցրու Դու բայց լուսեցիր ես կեզ ինչ ասեցի հովո Ես զավրոցից հետ առաջ Ես կո զավրոցից առաջ իշում ես ես կեզ ինչ ասի Կհանես ես ակ, թող հոգնի, թող հոգնի Պատատի մի քիչ, պատատի մի քիչ հանի վերև Հենա, ուկունյա Արա շատ մեծա Սանք մերինից մեծա Վար Սյո, բրնիր Բրնիր, հանի, օխ, նայ, վարդան Հելո սպասի, հելո սպասի Շատ լավնա, հով, բասի վոտո անեմ կեզ Հավայ աղպեր ես Հոբաս Talisa? Burada. Var mı? Ha, miyi tek çor savur yere bir. Mesin ne kadar? Ես այն շտավ բոյ է տալի Ապը կպավ, միան տեկ կպավ Ելի լավնա Որը կիչ ու մորը Որը տի Ալասուն հարանսեր են լայի Վրիկցոն, վրիկցոն տուր, վրիկցոն տուր Վրիկցոն տուր Եթի ովոյի բաս տողացնա Ես հովոյի բաս տողասնա նորվա Որը շատ լավն անգեր եսի Այս է կարողա հոգուն չի վարդան Չգիտեմ ես ինչա, բայց Հրա ֆրիկցոնը ինչ անում արա ձգատ Շապի ձգի ֆրիկցոնըդ Արա հորս արա թե կարմ եմ բերեմ ընգեր Վախմ եմ ճարտի արա պետեր Չափը պամտի աշկիս Արա չէ արա տեղում կայնա տա չեմ պամտի Մի շարժի, թոթոմ էրա հեսակ ինքը գվան կլնի Չշարժվի Մի վրազի, մի վրազի, վարդան Հլը դավայ փորձի լը, պոգիր արա Լավ դե
ਦਾ ਹੈ ਜੋ ਕੰਮ ਰੋਗਮਸ ਨਾ ਆ ਬੱਚੇ ਸੋਹਣੇ ਇਹ ਨੂੰ ਮੈਂ ਲਰਗਨ ਕਰਨੂ ਨਾ ਕਾਲ ਕੀਤੇ ਆ ਮਾਸ ਤੋਂ ਗੱਲ ਕੋ ਬਾਹਰ ਕਰੋ ਮਾਸ ਤੋਂ ਕਾਲ ਕਰੋ Ha ha ha.